Արցախի օրեր փառատոնն առաջին անգամ է կազմակերպվում Արցախից դուրս եւ առաջինը Մոսկվայում։ Այն մեկնարկել է ռուս լուսանկարիչ Սերգեյ Նովիկովի 4 պատմություն Լեռնային Ղարաբաղում անհատական ցուցահանդեսով։ Հեղինակի խոսքով փորձել է Լեռնային Ղարաբաղը ներկայացնել քաղաքականությունից դուրս։ Мы уделяем особое внимание связям с Россией. Մենք առանձնակի ուշադրություն ենք հատկացնում Ռուսաստանի հետ կապերին, ինչը ենթադրում է լայն համագործակցություն։ Դա պատմությունն է, մշակույթը, աշխարհակաղակականությունն ու մարդկային արժեքները։ Արցախի արտաքին քաղաքականության օրակարգում Ռուսաստանի առանձնահատուկ դերը նախագահ Բակո Սահակյանն ընդգծեց նաև ռեգնում լրատվական գործակալության հրավիրած ասուլիսում։ Մենք ունենք ընդհանուր մարտահրավերներ ու նպատակներ՝ կայունության և խաղաղության պահպանումը տարածաշրջանում, պայքարը ծայրահեղականների և ահաբեկիչների դեմ։ Միջազգային օրակարգի թիվ 1 մտահոգությունը շարունակում է մնալ իսլամական պետության դեմ պայքարը։ Պաշտոնական դիրքորոշումը նույնն է։ Արցախն այսօր էլ պայքարում է ահաբեկչության դեմ։ Ադրբեջանի վարած քաղաքականությունը նույնպես ահաբեկչության դրսևորում է, ահաբեկչության նոր դրսևորում։ Եվ զարմանում ենք, թե ինչու ենք միայնակ պայքարում Ադրբեջանի դեմ։ Կարծում ենք, որ միջազգային հանրությունն այս հարցին անհրաժեշտ մասնակցություն չի ցուցաբերում։ Ասուլիսին հաջորդեց կլոր սեղան Արցախի Հանրապետությունը գլոբալ և տարածաշրջանային անվտանգության թեմայով։ Առաջիկա օրերին Մոսկվայում ներկայացվելու է Արցախի Հանրապետությունը տարբեր կողմերով։ Նախագահ Սահակյանի համոզմամբ Արցախը ճանաչելու համար կարևոր են Արցախի մասին ճշմարիտ տեղեկատվությունն ու Ռուսաստանի հայ համայնքի հետ գործնական կապերը։ Նարեկ Սահակյան, ժամը լրատվական։